Կյանքի պատասխանատու փուլից սկիզբ, որ դրվում է Սարդարապատի հերոսամարտի հուշահամալիրից, տղաները հայրենիքի զինվորներ են դառնում, իսկ մինչև այդ ծաղիկներ են խոնարում Արցախյան գոյամարտում զոհված եւ Սարդարապատի բարձունքում հանգչող ազատամարտիկների շիրիմներին։ Զինվորական համազգես դեռ չկրած հասկանում են դրա պատիվը, հայրենիքին ծառայելը ոչ միայն հոգու պարտք են համարում, այլև պատիվ ու պատասխանատվություն։ Բանակ են գնում հպարտ, ուրախ, դժվարություններից չվախենալով։ Դժվարությունը տեղում հմար է, հպարտ են գնում, անտրամադրի լինելու ինչ կա։ Գնում ենք հետ գալու նպատակով։ Բարձր տրամադրությամբ մենք 2 տարի պարտ կտանք հետ գանք։ Զինակոչիկների շարքերում են նաև բարեկամ եզդիների որդիները։ Ալիկը մարտական ուղի անցած հարազատներից լսել է, որ բանակը նաև մարզված զինվորների կարիք ունի։ Տարիներ առաջ սկսել է քինգբոքսով զբաղվել, որ ծառայության ընթացքում օգտագործի մարզավիճակը։ Ամենջով պետք է։ Հայոց զինուժի շարքերը համալրեցին նաև երիտասարդները, որոնց մանկությունն ու պատանեկությունն անցել է օտար երկրներում։ Նարեկը Ռուսաստանից է վերադարձել, Ալենը Շվեդիայից։ Երկուսն էլ մարտական են, երկուսն էլ հանգիստ։ Եթե զինվորն էլ անհանգստանա, բնակությունը ինչ ասի։ Ես էլ էի ուզում որ գայ ծառայի, ու ավելի շատ ուզում էի Հայաստանում ծառայի, քան թե Ռուսաստանում էլ։ Հպարտության փայլ կար առաջին անգամ զինվորի հայր դարձածների աչքերում։ Միջև այսօր իրենց որդիներին հայրենիքն էր պաշտպանում, իսկ հիմա որդիներն են կանգնելու հայրենիքի թիկունքին։ Շատ հպարտ եմ, շատ ուրախ եմ, որ տղան պետք է ծառայի, անկախ նրանից, թե ինչ կարգավիճակում կլինի երկիրը։ Երկիրը մերն է, մեր հայրենիքն է, մենք շատ սիրում ենք, մենք շատ դաստիարակել ենք այնպես, որ իրենք էլ են շատ սիրում, ոչ մեկ իրա լավը չի տա մեզ, ինչը ունենք, մերն է, ամենալավն է։ Տղա ենք ունեցի, աշկա լուսենք են տվել, որ պետք է գնան ծառայության, բայց ինչի համար է տվել։ Մեր հայրենիքի պաշտպանով պետք է լինի, մեր երեխեքը։ Հաղորդենք, որ երկրին խաղաղություն լինի, անվտանգ ծառայեն, խաղաղ ծառայեն, վերադառնան։ Զորահավաքի պատասխանատու, որ պարբերաբար զրուցել է նորակոչիկների հետ, վստահ է տղաները եւ ուժեղեն, եւ կամային։ Այդուհանդերձ խորհուրդ ունի նրանց. Իշքան հնարավորաշուտ տիրապետեն իրան զինվորական գործին, լինեն լսող իրանց հրամանատարներին բոլոր տեսակի եւ շատ հեշտ կանցնի ծառայությունը։ Իմ խնդրանքն ու հորդորն է ձեզ ծառայության ընթացքում լինել աչալուրջ, միասնական ու համերաշխ, քանի որ բոլորից միավորող գաղափարը մեր երկիրն ամուր ու անսասան պահելն է, մեր ժողովրդի համար խաղաղ ու բարոր կյանք ապահովելը։ Տղաներին բանակ ճանապարհեցին երգով ու պարով առանց արցունքների։ Մի մայր ասաց, արցունքներին ազատություն կտամ 2 տարի հետո, երջանկության համար։ Հայկ Հուշասլանյան, Հայկ Պետրոսյան, Լուրեր։